Ինչ շահեր ունեն Ղազախները, ինչ շահեր ունեն Բելարուսները, Տաջիկները, Ղրղզները, Ռուսները, իմ առաջնային հոգսը չեն։ Իմ առաջնային հոգսը այն է, որ եւ մտահոգությունը այն է, որ Փաշինյանը լինելով Հայաստանի Հանրապետության փաստացի ղեկավար, ձախողեց իր առաքելությունը եւ կառուցում նախագահող ձախողեց իր առաքելությունը։ Այսինքն այդ մաչոյական ելույթը, ես համաձայն չեմ, ես վետո, ես չեմ ստորագրի եւ այլն, ոչ մեկին համար այդ արդյունքը չի կհետևի։ Ինքը պետք է ապահովի այդ կառույցից առավելագույնը, որը ինքը չի կարողանում անել։ Մեղադրում են հենց կառույցը։ Հիշում եք ինքը ոնց է տարվա սկզբում գլուխ գովում, այս հենց օպերատիվ հավաքվեցին, Պուտինին զանգեց, ես Ալեն Սիմոնյանի ծնունդից դուս եկա, զանգեցի, խոսեցի, պանն արվեցի, զորքով արկեցին Ղազախստան։ Մի բան էլ ստեղ արա, քարվան էր կտրե հունվար ամսին։